Փարիրեգովան ացանեն ցեզի եդեն քաբատ եւ ցյան քայդակրով Նկատի ունենալով որ այսօր հայ եկեղեցին գդոնե իր դաղաբար դոներն 4-րդը Սուրբ Աստվածածան վերապոխման դոնը ուրդեղի պիտի ունենա շաբաթ երեգոյան Սուրբ Եվամա բադրակով այսօրվա մեր նյութը զադեցին եւ պիտի փորձենք այս անգամ անդրադառնալ Սուրբ Աստվածամոր Աստված ճանաչողության մասին Դե ան ինչպես Աստված ճանցավ եւ ինչ գործընթացներով փորձեց իր ցանկը վարել եւ ինչ հատկանիշներով կոդեվընթված յուրաքանչյուր քրիստոնյա անհատին գարաչնորթ է նաեւ նույն այդ ընթացքին Աստված ճանաչողության ճանապարհին եւ այսօրվան մեր հյուրն է հոգեշնոր դեր Արաքել Ափեղա Կադեհջյան Աստված օգնական Սուրբ եւ մենք փորձենք Բարձել Աստված ճանաչողությունը եւ Սուրբ Մարիամ Աստվածամոր ցանկը։ Այսուհետ նախ սկսենք սահմանելով Աստվածաճանաչ փարը, որ մենք այդ խոսենք մարդուն գոմե Աստուծո ճանաչելու կամ ազատ ճանաչելու գործընթացի մասին։ Ուրեմն Աստվածաճանաչ փարը հայտնի է որ Աստված եւ ճանաչնալ բարերն գազմված է, որ կնշանակի Աստուծո ծանոթը լալ Աստուծո հետ մտերիմ ըլլալ Աստված իր ցանկով անցմ ըլլալ եւ աբրող անցմ ըլլալ Այսինքն մեկ խոսքով Աստված իր ցանկով դարկմանող եւ անոր հետ անլուծանելի անբեկանելի գապը ունեցող անցմ ըլլալ Աստված ճանաչողությունը պետք է սկսի մանկութենան նույնիսկ քալել չսորված եւ այս մեկը գկատարվի վստահաբար մոր աճակցությամբ եւ օգնությամբ Արիստոտել հրճակավոր փիլիսոփան մանուկին միտքը կներկայացնա իբրև սպիտակ եւ ջերմակ թուղթը ընդ այդտեղ կմնա եւ մեր զավակները մանգունց զասված ճանչնալու համար պետք է որ իրենց մայրերը դեսրեն ձունգի եկած աղոտական վիճակի մեջ աստվածաշունչ բռնած ընթերցելու վիճակի մեջ որբեսի այդ ջերմակ թուղթը որ ասենք Արցանակրվի ադոր մեջ եւ մանգութենեն այդ աստվածաճանաչողությունը մանուկի մեջ սկսի գալ ապահել զարկանալ իր մեջ եւ վստահաբար շատ կարեւոր է աղոթել արթնալի հետ ճաշակելի առաջ եւ հետ կնանալի առաջ դունեն կարեւոր է որ մանուկին բացատրենք թե ինչու մենք աղոթենք այդ բահերուն որովհետեւ եթե մեկ անգամ մանուկը հասկնա թե ինչու կգադարվի այդ մեկը իր կյանքի բոլոր օրերու ընթացքին այդ մեկը այլևս կբահե Այլապես պիտի ըլլաբարձապես ինչպես կսեմ մեքենայի ռոբոտի վեսպամը, որ եւ մանուկը մեսանել իդ արդեն միտեսե որ ինձ ինչեր սովորեցած են ես պետք ունեի ասպաներուն, որովհետեւ չեր հասկացած թե ինչեր այդ մեկը։ Եթե մայրերը դունեն դուրս ելած ժամանակ աջաբարանոք պամը ունին, դեղմ ունին երթալիք գործի պիտի երթան, եւ մանուկը իրենց հետն է նախընտրելի աջակցեն եւ իրենց մանուկինալ այդ մեկը սովորեցնան։ Հանդիպած եմ մայրերու, որոնք իրենց մանուկները եկեղեցի չեն տանիր, արարգելով որ մանուկը ինչ պիտի հասկնա եկեղեցին, արդեն լեզուն չի հասկնար իրեն համար ծանր է եւ այլն։ Սակայն ասեմ, որ մանուկը ոչ միայն կհասկնա, այլ լավապես կհասկնա ինչ որ կգադարվի եկեղեցու մեջ։ Որովհետեւ ինչպես բոլորս գիտենք, մարդ Արարածը միայն միտք է մարմին չէ, այլ դրված մեծ բարգևը եւ նվերը որ գոչվի հոգի եւ հոգին ամենեն զորավոր սկացող եւ թյուրին ըմբռնող բանն է մարդու մեջ երբեմն բաներ գլա որ մենք չենք հասկանար մեր հոգեվոր կյանքի մեջ սակայն հոգին է որ մեզ հասկացնի եթե մտքով չհասկանանք եւ ինչպես պատարագին մեջ կսենք ի վեր է կան զամենայ միտս եւ սփանս սակայն հոգին է որ գահսկացնի մեզ այս բոլորը Մայրերը իրենց զավակին առաջին եկեղեցին Օրյան եւ նույնիսկ առաջին գրնանկսել քահանան են։ Ոստի մայրերը իրենց այս սրբազան եւ աստվածադուր բարդականությունը պետք է որ գադարեն առանց թերանալու։ Ինչ գեղեցիկ եւ գնահատելի է բատկերը, երբ դեսնենք մայրը իր մանուկին ցերկեն բռնած եկեղեցի գերտա։
Ինչ տասիարագիչ է, այն պատկերը երբ կտեսնենք, մայր մձունգի է գած իր մանուգին հետ Աստուծո գաղութ է։ Վստահաբար ասում ցե չափազանց կարևոր է մեր մանուկներն ուղարկել, որովհետև անոնք այդտեղ մեզան Աստուծո շունչով, հոգիով և խոսքով։ Կարևոր է նաև մանուկներուն հետ երթալ ուխտավայրեր, ինչպես այս շաբաթ արդեն կտեսնենք, որ մեր ժողովրդի զավակները իրենց մանուկները իրենց հետ կբերեն եկեղեցի Սուրբ Աստված զինվանք, և այդ մեկը քաչալերի է բոլորիս կողմ է։ Եվ նաև կարևոր է սուրբերու գյանքերը անոնց պատմել և փորձել իր աճակցությամբ, մանուկին նաև աճակցությամբ, անոնց մեջ են տասել քաղել։ Եվ այսօր վերապերյալ գուշել այստեղ, առաջինը, ընդանիքի մը ծանոթ են, որ գպագանա 7 անցերը, որոնց մեր երկուքը վստահաբար ծնողն են, իսկ մնացյալ 5-ը զավակները։ Այս ընդանիքը յուրականչուր Աստուծո օրը ձունգի գուքան առավոտ կանուխ, յուրականչուր իր սրդի աղոտքը գսե, նույնիսկ եթե մեկ բարմը ըլլա այդ աղոտքը, ապա ընդանիոք հայրմերը գսեն, որ մի հետ անոնք խաչակնկելով իրենց դունեն դուրս կելան։ Նաև այսօր գողքին ուրիշ օրինակ մը դամ, երբեմն նորածիններ գծնի, որ ավելորդ բորդ կունենան իրենց հորին վրա, և այդ մեկը վստահաբար բժիշկներուն կողմէ կգդրվի և երբեմն այլ կթափվի։ Մեր նախկին սերունդը ավելի, այսօր այդ մեկը շատ գոյություն չունի, այս մանուկին բորդը փոխանակ թափելու եկեղեցվո մեջ կամ դամ մեջ սրպապատկերի մը կամ խաչի մը յետև գտնային, հավատալով, որ յուրականչուր, որ այս մանուկը իր կյանքի մեջ դժվարությամբ կամ նեղությամբ պիտի հանդիպի, այս սուրբը կամ սուրբ նշանը մեր տիրոջ և պրկչին Հիսուս Քրիստոսի խաչը անոր օգնական պիտի ըլլա։ Եվ երրորդ օրինակ մտալով, երբեմն մեր մանուկներուն անունները սուրբերու անուններ գտնենք, օրինակի համար Սարգիս, Գևորգ, Հակոբ, և գահավատանք, որ յուրականչուր օր, որ այս մանուկը իր կյանքի մեջ դժվարության պիտի հանդիպի, երբ իր անունը սուրբի անուն է, այդ սուրբը իրեն բարեխոս պիտի ըլլա և պիտի օգնե այդ դժվարություններուն, որ այս գարանա դժվարություններուն մեջ են ելել, և նաև գահավատային, որ յուրականչուր անգամ, որ մանուկին կանչեն անունը ասեն, սուրբը ներկա պիտի ըլլար մանուկին հետ։ Այսօր կարելի Աստված ըստ էության ճանչնալ, թե ոչ այս աշխարհին։ Այո, ուրեմն Աստված մենք գրնանք ճանչնալ այնքան, որ ճանչցուցած է իր հայտնություններուն և երևումներուն ճամփով, որոնք մենք կգտնենք Աստվածաշունչի մեջ, որովհետև գիտենք, որ Աստվածաշունչը Աստուծո հայտնությունը բարունակող գիրքն է։ Եվ մենք Աստվածաշունչին ճամփով էր, որ գիտցանք, այսինքն մկրտությամբ ճամփով ասենք այս բարակային, գիտցանք, որ ամենասուրբ երրորդություն մը գոյություն ունի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Նաև մենք Քրիստոսի աշխարհ կալուստով ճանչցանք Աստուծո անզայրածիր և անսահման սերը մարդկության հանդեպ, և ինչպես Հովաննես Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին Որդին տվավ, որպեսզի անոր հավատացողը չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մեր Տերը եւ եկավ եւ բժշկեց հիվանդները, աղքատներուն այդ սեղանագից եղավ, մենք անոր այդ հայտնության մեջ ենք գիտցանք, որ դերը չար համարեր դգարներուն, ինքը ցկեց հարուստները եւ աղքատներուն կոպ գնաց, որպեսզի մեզի պաստե, որ ան բոլորին գողքին է, ոչ միայն հարուստին, այլ նաեւ աղքատին եւ դգարին։ Նաեւ երբ դրանիչին կանչեց Հիսուս, ան պաստեց, որ ոչ միայն ինք գնդունի մարդիկը իրքով, այլ նաև գրնա իր առաքյալներեն մեկը դարձնել այդ անձերուն, նույնիսկ եթե մեղավոր ըլլան, որովհետև իրենց կյանքը կփոխե իր միջոցով։ Եվ կալով մեր հարցումի պատասխանին, հարգ է գիտնալ, որ մարդարարածը այս երկրի մեջ զասված կճանչնա միայն մասնակի գերբով և ոչ ամբողջությամբ, որովհետև ինչպես Պողոս Առաքյալ գսե, մենք այժմ
աղոտ կերպով, գարձես հայելի իմը մեջըն, բայց երբ ամեն բանի գադարումը կա, զայն պիտի դեսնենք, թե մարդեմ, այժմ միա մասնագի օրեն գճանշնամ զասված, բայց այն ադեմ պիտի ճանշնամ ամբողջապես, ճիշտ ինչպես ինք զիս գճանշնա։ Օկոսինոս երանելին նաև գսե, ամբողջ հավիտենականություն ունինք զասված ճանշնանու համար։ Ուրեմն հստակ է, որ մենք աստված ճանաչողության միան նախաճաշակն է, որ այս երկրի մեջ կստանանք, սակայն ինչպես ամեն շենք ինքի եւ սույներու որ կարենա գանքում մնալ եւ գառուցվիլ, նաեւ մեր աստված ճանաչողության շենքը, եթե այս երկրի մեջ զորավոր հիմքեր չունենա, զորավոր սույներ չունենա, հավիտենականության մեջ կգնա շենքը խախուտ ըլլալ։ Այս մեկը նաև գվերապերի աստուծո խորհուրդներու բարակային, որովհետև աստուծո խորհուրդներն ամենք այստեղ մասնագի գճանշնանք եւ ոչ ամբողջությամբ, ինչպես Եսայի մարգարեն գսե, ով կնեց դիրոջ միտքը, ու անոր խորհրդագից ըլլալով ուղություն տվավ անոր, իսկ Պողոս Արաքյալ գսե, ինչ խորունգ են աստուծո առատ ողորմությունը, իմաստությունն ու գիտությունը, որքան անկննելի են անոր վճիրները եւ անզննելի են անոր ճամպաները։ Շնորհակալություն Սուրբ։ Գգարտամ աստվածամոր վերապոխման պատմությունը եւ նայեմ թե ինչ կսեն մեր եկեղեցու հայրերը ըստ ավանդության հետեւյալի մասին։ Քրիստոսի համբարձումեն հետ կասվածամայրը ապրեցավ շուրջ 15 տարի Երուսաղեմի մեջ արաքյալներուն ու ավադացյալներուն հետ, անոնց հետ մասնակցելով աղոթական հավաքույտներուն։ Երբ 15 տարիները իրենց ավարտին ասան, իր նընչումեն օրմ առաջ Գաբրիելը Ռեշտագը եկավ եւ խոնարելով երկրբակեց դիրածին գույս Մարիամին եւ ասավ. «Ուրախացիր, գիներու մեջ բերգրյալ, որովհետեւ ահա քեզ կգանչե մեր արարիչ Աստվածը եւ քու որդիդ Հիսուս»։ Ապա Գաբրիելը Ռեշտագը սուրբ գույսին գլուխին վրա դրավ զաղիկները կազմված Փրափիոն բսակմը։ Անանուն հեղինակը գբատմե թե ինչպես եւ Սուրբ գույսը արավ Գաբրիել ամիջեպես ցիտենյացլեր կնաց աղոթելու եւ հոն բոլոր ծառերը փույսերն ու դունգերը սկսան խոնարիլ ու երգրբակել իրեն։ Մարիամ ծռաթիր աղոթեց եւ ասավ. «Ով իմ դերս Հիսուս, դուն որ հոր Աստուծո որդին ես, ինչպես նաեւ որդին ես մայրը եղող աղախինիդ, դուն ինքդ խոստացար անձամբ քալքովս, որպեսզի քեզ մով ավանդեմ հոգիս»։ Այս աղոթքեն հետ Մարիամ ցայմը լսեց երկնքեն, որ գսեր. «Չեմ թողուր քեզ դիրուհի մայրս, ահա պիտի կամ քովդ, և ինձ մեր բոլոր խնդրածներդ պիտի գադարվին»։ Դիրոջ այս խոսքեն հետ Մարիամ ոտքի ելավ, և հետ առնելով Հովանեսի մայրը, Սողոմեն և Նիկոդեմոսի դուստրը Մարթան, երեք օր շարունակ շրջեցավ իր որդին բոլոր դնորինական դեղերը, ապատարձավ իր դունը և քովը գանչել տվավ հավատացյալները և անոնց ասալ. «Չահեր վարեցեք և քովը զգեցեք»։ Արաքյալներ, որոնք աշխարհի չորին փրկության ավետարանը կարուզելու համար, երբ լսեցին, թե Սուրբ գույսը շուտով կբաժնվի այս աշխարհեն, Սուրբ Հոգին առաջնորդությամբ շուտով Երուսաղեմ ավակվեցան։ Եկան իրենց հոգևոր մոր Մարիամի քով և անկի օրդնություն խնդրեցին ու արին, անոնք սկսան օրդնապանել զաստված և քովապանել Աստվածածինը։ Շարականակիր հայրապետը գսե, թե արաքյալներ և սուրբեր և սուրբ գույսեր չահասկեսներով բայցարացած վարեցին իրենց լապտերները և միացան երբով սկսան երգել և ասել. «Օրդնյալ ես, ով ամենօրդնյալ գիներում մեջ»։ Ամբողջ սերեկն ու գիշեր և մինչև լուսապած աղոթքով անցուցին։ Լուսապացին իրենց աղոթներուն ավարդին, երբ ամեն ասին Մարիամ իր հոգին ավանդեց. «Դունը լեցվեցավ լույսով ու անուշ բույրով, և բոլորը վախցան»։ Անոնք մեծ երգյուղածությամբ աղոթներով, սամոսներով ու օրհներգություններով ճամփա ելան Սուրբ գույսին, Սուրբ գույսի մարմինը տեսնելու և զետեղելու Երուսաղեմի մեկ ժայռափոր քերեզմանին մեջ։ Դունեն մինչև քերեզման դարված ադեն անոր մարմինեն լույսեր գճարակայտեին։
իսկ քերեզման թրվելուն պես լույսերը ավելի զորացան ու դարձան արևի լույսի նման։ Ավանդությունը կբատմե, թե երեք օրեր անդադար քերեզմանեն երկնային լույսեր կճարակայտեին և հրեշտակային փարապանություններ կլսվեին։ Իր թաղման 4-րդ օրը դերը ամբով և իր հրեշտակներուն հետ միասին իջավ Սուրբ Գույսին քերեզմանը, դիրոջ հրամանով, Սուրբ հրեշտակները արին Սուրբ Գույսին մարմինը և ձայն տրին ամբեղեն գարկի մեջ, և բոլորը սկսան քաղցրացային օրհներգություններ երկել։ Նիկոդեմոսը վկայեց, թե ամենասուրբ Գույսին մարմինը իր որդին առաջնորդությամբ և անոր Սուրբ հրեշտակներուն հետ միասին ամբերով երկինք հափշտակվեցավ։ Ան գսե նաև, թե մարմին փոխադրված ժամանակ հստակ չէր, որ հոգին միացած հասնել է իդ միացավ։ Մարիամ Աստվածածին իր որդին հետ միասին երկինք մտավ փարավոր ու փարավորված վիճակով։ Երկնքի մեջ անպատմելի փառքերուն արժանացավ։ Շարականակիր հայրապետը կվկայե, թե ինչպես Մարիամ Աստվածածինը Փասմաչյա քերովբեներուն և վեցտևյան սերովբեներուն հետ միասին մտավ յոթնաստեղյան խորանները և տեսավ բազմազան փառքի այն աթոռները, որոնք պատրաստված էին իրեն համար։ Բացակա էր Բարթողեմեոս Արաքյալ։ Երբ լսեց Սուրբ Գույսին ննչումին մասին, վերադարձավ Երուսաղեմ և շատ պապակեցավ դեսնել Սուրբ Գույսին մարմինը։ Երբ բոլոր աշակերտները միասին կացին քերեզման և կլորեցին քերեզման ինքարը, դեսան, որ Սուրբ Գույսին մարմինը հոն չէր, և հիշեցին Քրիստոսի խոստումը, թե իր մորը ննչում են 3 օրեր յետք, 4-րդ օրը բիդիկար, և իր մայրը իր մոտ առներ։ Անպատմելի ուրախությամբ, լեցուն սիրտերով Արաքյալները վերադարձան իրենց Արաքելության։ Գառնենք մեր առաջին դատարը, ապա մեր վերջին հարցումով կփակենք մեր հայտակիրը։ Վերադառնանք մեր հայտակրին։ Հիշեցման կծով մեր այսօրվան հյուրն է հոգեշնոր Տեր Արաքել Աբեղա Քադեյչյան։ Այսօր վերջին հարցումը գսե. Աստվածածին աստվածաջողության, աստվածաճանաչողության փիղուն կյանքը, եթե ուզենք, ինչ հատկանիշներ կգրնանք հայտնաբերել, և այսօրվան մարդը ինչպես կգրնա նայիլ աստվածամոր, և որտեքրել իր նկարակիրը, որպեսի Սուրբ երրորդության հաջությունը ընդունի։ Ուրեմն Մարիամ Աստվածածին այն
ասպարաշնչական անսնավորություններն է, որ մեծ հարգանքի եւ բադիվի արժանացած է ոչ միայն քրիստոնյաներուն, այլ ոչ քրիստոնյա մշակույթներու ասկերու։ Եվ այս մեկը մենք կրնանք փաստել գարտալով Կուրանը կամ Կուրանը, որ Հովագիմ կամ Ամրան կրության մեջ գտեսնենք, որ Մարիամ Աստվածին գիշվի եւ նաեւ Քրիստոսը գիշվի, սակայն վստահաբար շինձու եւ աղավաղված պատմություններով։ Սակայն ասելիկս այն է, որ ներգայություն է Մարիամ Աստվածին նաեւ այդ գրոնքի մեջ, այդ անձերու մեջ։ Բայց եթե մենք մեզի հարց տանք, որ ինչու Աստվածամայրը այսքան հարգված եւ բատված է նաեւ ոչ քրիստոնյաներուն կողմէ, պիտի տեսնենք, որ պատասխանը բարձ եւ հստակ է, որովհետեւ ան աստվածասիրության, աստվածամերձության եւ այսօրվա մերնույթին վերաբերյալ աստվածաճանաչողության լավագույն եւ կերակույն դիպարը եւ օրինակը եղած է։ Գիտեք, իբրև մարդ արարազեր, որքանալ լսենք եւ գարտանք նույթի մասին, գուզենք մեր աչքերուն առջև գենտանի օրինակ մը ունենալ, որովհետեւ անոր նայելով ավելի լավ հասկնանք դվյալ նյութը։ Եբրև քրիստոնյաներ շատ բախտավոր ենք, որովհետեւ մեր այս աստվածաճանաչողության վերաբերյալ մենք ունենք կենթանի օրինակը, խոսուն օրինակը, որը Մարիամ Աստվածին է։ Մարիամ Աստվածնի ցանկին յուրաքանչյուր թրվակը, յուրաքանչյուր դողը իսկ արդեն մեզի աստվածաճանաչողության բացադրողական պատմությունն է։ Եվ անգե մեկնելով, ինչպես ասիք այս սուրբ, սերդենք իր ցանկը եւ անոր մեջեն փորձենք հանել աստվածաճանաչ մարդուն հատկանիշները։ Առաջինը աղոթող մարդն է։ Մարիամ Աստվածին ոչ միայն աղոթող մն էր պարզ, այլ իր ցանկը աղոթող համեմած անձ մն էր։ Իր ցանկին դդվածինը, օքսիջենը աղոթքն էր Մարիամ Աստվածին։ Անգաղոթ էր ամեն օր եւ ամեն առիթի։ Անոր աղոթները բարձավես Աստուծո ուղված խնդրանքներ, խնդրանքներու ցուցակներ, լիստաներ չէին, այլ անոր աղոթքը ասացված կովապանող եւ օրներկող աղոթներ էին, եւ այսօր փեղուն օրինակը մենք կգտնենք մեզասուսեին օրներկության մեջ, որ գուզեմ այստեղ գարտալ։ Կգտնվի Ղուկասու ավետարանին առաջին գլխուն 46-րդ մինչեւ 56-րդ համարներու մեջ։ Մարիամ ասավ. Դերը պիտի կովապանեմ, ահա ուկիս կուրախանա Աստուծմով իմ փրկիչովս, որովհետև ան տեսավ իր աղախինին հեզությունը։ Ասկետ բոլոր սերունդները Երանի պիտի տան ինձի, քանի հզորն Աստված ինձի համար մեծամեծ գործեր կատարեց։ Սուրբ է անունը անոր։ Բոլոր ժամանակ անգնայի Աստվածավախ մարդոց վրա, իր բազուկով անզորություն ցույց տվավ ոչնչացուց հպարտները իրենց բոլոր խորհուրդներով, կահազրկեց արքաները եւ պարսասուս խորանները, անոթիները բարիքներով լիացուց, մինչ հարուսերը թադարկացեն արձակեց։ Պաշտպան եղավ իր ծառային Իսրայելի, հավատարիմ մնալով իր ողորմության, ինչպես որ խոստացած էր մեր հայրերուն, Աբրահամի եւ անոր զավակներուն։ Վստահաբար մեր ագնտիրները եւ ունգնտիրները այս աղոթքը սովորական աղոթք չէ, այլ ցույց կտա, որ Մարիամ Աստվածին աղոթավարժ անձ մն էր, աղոթասեր անձ մն էր եւ աղոթասաց անձ մն էր։ Ուստի Աստվածնի օրինակը մեզի հրավեր մն է բոլորիս մեր ցանկը աղոթքով համեմելու։ Աղոթքը մեր ցանկի մեծագույն հրաշն է։ Աղոթքով մենք գրնանք երգրեն երգին կերտալ, նույնիսկ մեր դեղն առանց շարժելու։ Աղոթքով մենք կնորոգվինք, կզարգազարթվինք եւ վերջապես Աստվածին նման զասպած կճանաչենք։ Երկրորդ, աստվածաճանաչ մարդը Աստուծո խոսքը ճանաչող մարդն է։ Մարիամ Աստվածին իր 3 տարեկան հասակեն դաժար ընձայվել էր, այսինքն Աստուծո նվիրված էր։ Ան մինչև 12 տարեկան աճեցավ դաժարի մեջ, մասսակցելով ծիսական արարողություններու, ռապիներուն աստվածաշնչական բացադրողությունները մտիկներով, ինչպես նաև 5 դագարանը ընթերցելով։ Եվ այս 3
Արդեն բաները մեզից ցույց Աստծո խոսքին ծանոթ էր։ Եվ դարձել ուքանք մեզ Աստուծեին, եթե մեզ Աստուծեն գարտանք, վիդեսենք, որ ան դա 113-րդ ծամոսի եւ առաջին տակավարացի փոխանցագությունն է, նաեւ վստահաբար մնացյալ մասը Մարիամ Աստվածին կողմ է ուղագի հորինված է ներշնչումի ճամփով, բայց գիտենք, որ Աստուծո խոսքը ներգայություն էր նույնիսկ իր աղոթներու մեջ, որոնցով կհամեմեր իր կյանքը։ Գիտեք, հաճախ մեր մարդկային կյանքի մեջ, երբ գարտանք կրություն մը գսենք, որ այս մեկը այսինչ կամ այնինչ կրակետին ոչն է, մոդեցումն է, լեզուն է, Աստուծո բարակային չենք կսեր Աստուծո լեզույով, Աստուծո ոճով կրված է, այլ գսենք Աստուծո շունչով կրված է այս կրությունը, եւ մենք Մարիամ Աստվածի օրտերկությունը գարտալով կտեսնենք, որ անիկա Աստուծո շունչով լեզուն էր, այսինքն ինք ծանոթ էր Աստուծո շունչին եւ անոր համեմած էր իր աղոթքը։ Եվ Աստուծո խոսքը մեր հոգին սնունդն է, առանց անոր գլջանա, գպջանա նույնիսկ։ Բոլորիս էլ ծանոթ է հետևյալ խոսքը. Երբ մենք կաղոթենք, մենք Աստուծո հետ կխոսենք, երբ Աստվածաշունչ կընթերցենք, Աստված է, որ մեզի հետ կխոսի։ Ուստի թույլ տանք, որ Աստված մեզի հետ խոսի, որպեսի Մարիամ Աստվածին նման ճանչնանք Աստված, եւ չմոռնանք, որ որևէ անձի ծանոթանալու համար պետք է, որ իր մեջ լսենք իր բանը, իր խոսքը, իր մասին։ Ուստի պետք է Աստվածաշունչը գարտանք, որ Աստված ճանչնանք։ Երրորդ, մարդը Աստուծո կամքին հնազանդ մարդ է։ Ինչպես որ յուրականչուր աղջիկա եւ դուղու երազն է ընտանիք կազմել, զավակներ ունենալ, նաեւ այդ մեկը երազ էր Մարիամ Աստվածին։ Անոր երազը իրականացավ, սակայն ոչ ամբողջությամբ, որովհետեւ այն իր զավակը Հիսուսը որ կմեծներ, ինք շատ լավ գիտեր, որ իր զավակը ըլլալ է անգախ, նաեւ իր դերն է։ Եվ ադոր անդրադառնալով արդեն ինք Մարիամի օրհներգության մեջ ասած է, ահա հոգիս կուրախանա Աստուծմով, արգե Հիսուսին եւ ոչ Աստուծո։ Անգիդեր նաեւ, թե Հիսուս բիդի չարչարվեր եւ բիդի մերներ, եւ այդ մեկը Աստուծո գամքներ, եւ նույնիսկ իր աչկերուն արչեւ դեսավ այդ մեկը, սակայն հագարակ այդ բոլորին ան նախնդրեց, որ ինք ծավի փոխանակ զասպած ծավսնե, որովհետև ինք ինչպես ասինք Աստուծո կամքին հնազանդ անցմներ։ Եվ ուրիշ առիթով Մարիամ Աստվածին ժողովարան գերտա, եւ գուզե որ Քրիստոս դուրս գա, սակայն Քրիստոս դուրս չի գար, եւ հակառակ այդ ադուր Մարիամ չի հբարտանար եւ չսեր, որ ես Աստուծո մայրն եմ, ինչպես իզի գսե որ ես պիտի չիկամ, այլ ամենայն հնազանդությամբ կվերադառնա իր տունը։ Հետևաբար, Աստվածաճանաչ մարդ ըլլալու համար պետք է Աստուծո կամքին հնազանդինք։ Երբեմն մեր կյանքի մեջ բաներ կպատահին, որոնց մեջ շատ չենք ախորժիր, բայց պետք է գիտնանք, որ անոնք Աստուծո կամքն են։ Ուստի պետք է խոնար սրտով մեր զիբադահաց բաները, որպեսի գարենանք Աստված ճանչնալ Մարիամ Աստվածին նման, եւ Սամոսերկուին հետ գրնանք ասել, ով Աստված ամեն վարյան գուցեր կդե իմ կյանքս, կուգամքը տողլա, եղիցին կամ կու։ Չորորդ, Աստվածաճանաչ մարդը եկեղեցի կամ դաջար հաճախող մարդն է։ Երբ Ղուկասու ավետարանը սերդենք, հոն պիտի տեսնենք, թե Մարիամ Աստվածածին հաճախակի եւ շարունակական գերբով դաջար գերտար։ Օրինակի համար Ղուկասու ավետարանին 2-րդ համարեն մինչև 38-րդ համարներու մեջ կտեսնենք, թե սրբուհի Մարիամ եւ հայրոսեփ Հիսուս մանուկը դաջար գնցային, Աստուծո կնվիրան։ Նույն գլուխին 41-րդ համարի մեջ կգարտանք, որ Հիսուսի ծնողները ամեն տարի զատկական տոնին Երուսաղեմ գերտային։ Մա Երուսաղեմը ասելով չենք հասկանալ Երուսաղեմ քաղաքը, այլ հասկանանք դաջարը, որովհետեւ հրեաները մեկ դաջար ունեին, որ գտնվեր Երուսաղեմի մեջ, եւ զատիկներուն բոլորը այդտեղ գերտային ավանդության մաս կազմող բանբարար։ Նաև մեզի ուրիշ օրինակ մտալու համար ծանոթ է այն դրվակը, որ կգոչվի Հիսուս մանուկը դաջարի մեջ։ Դրվակը գայտնի է, թե Հիսուս 12 տարեկանին
իր մոր Սրբուհի Մարիամի եւ Հայրոսեփի հետ դաջար գերտա։ Ուրիշ օրինակ մնալ դալով, որ քիչ առաջ արդեն հիշեցի, մեր դերը երբ արդեն սկսած էր իր երկրավոր արակելության, գտնվեր ժողովարանի մեջ, այն վայրը, ուր գսերդեին Աստվածաշունչը եւ գգարտային ձայն, եւ Մարիամ Աստվածին այդտեղ գուկա, ինչ որ ցույց կտա, որ այն ժողովարանը կհաջախեր շարունակական կերպով։ Հիմա հիշյալ երեք օրինակները ցույց կտան, թե Աստվածաշնչ մարդը այն անձն է, որ եկեղեցի գերտա, Աստուծո դունը գերտա, եւ ադոր կողքին այն անձն է, որ եկեղեցվո ավանդություններուն եւ սովորություններուն գարչած կմնա, որովհետեւ ինչպես հիշեցի, Զադիգը եւ Մանուկը ընծայելը դաճարին սովորություն մներ հրեական, որ կգադարվեր միշտ, եւ մեզի ցույց կտա, որ պետք է մեր եկեղեցվո ավանդություններուն և սովորություններուն գարչած մնա։ Աստվածաշնչ մարդը համբերադար մարդն է։ Մարիամ Աստվածին, երբ Գաբրիելի ավետումը գստանա, ինքնշանված էր և ոչ ամուսացած։ Ան շատ լավ գիտեր, որ հրեական հանրությունը, ընկերությունը չէր ընդուներ, որ գինը, աղջիկը նշանված վիճակով հղի մնար։ Եվ գիտեր, որ պիտի ադեին զինք հրյաները, որովհետև ունեին այդ նկարակիրը, սակայն ինքը այդ բոլորը կատարեց համբերությամբ։ Մորմը համար ավելի լավ է, որ ինք չարչարվի, ինք հիվանդանա և նույնիսկ ինք մեռնի, կան իր զավակը։ Մարիամ Աստվածին ալ մայրը և այդ բոլորը գաբրեր։ Եվ հակառակ այդ բոլորին իր աչքերուն առջև Քրիստոսը չարչարեցին և մերծուցին, սպաննեցին, սակայն ինք այդ բոլորը դարավ համբերությամբ։ Եվ այդ իսկ պատճառով գոչվեցավ Թակուհի սրբոց, գոչվեցավ Գլուխ սրբոց և գոչվեցավ Քրիստոսի և մեր բոլորին մայրը։ Հետևաբար պետք է ասել, որ համբերությունը կյանք է։ Համբերությամբ մարդ կրնաս Աստված ճանշնալ, երբեմն մենք կաղոթենք, Աստուծո մեջ բաներ կխնդրենք, ինչ որ սխալ չէ, շատ ճիշտ է, սակայն խնդրելի է անհամբեր կդառնանք, և այդ պատճառով երբեմն գլսենք Աստուծո պատասխանը կամ չենք հասկանար, բայց Աստված մեզի գուտա երեք պատասխաններ աղոթքի ժամանակ. այո, ոչ և համբեր է։ Եթե այոն և ոչ չսպեցավ և համբերը սպեցավ, ուրեմն պետք է համբերենք, որպեսզի Մարիամ Աստվածին նման։ Այսօր Մարիամ Աստվածին գարձեք մեզի գուկա ասելու այս դժվար օրերուն, որ աղջիկս դղաս համբեր է, որովհետև այս դժվար օրերը օրմը պիտի անցնեն։ Վեցերորդ, Աստվածաշնչ մարդը խոնար մարդն է։ Մարիամ Աստվածին գիտնալի է, որ ինք Աստուծո մայրը պիտի լար, ինքը պիտի ծներ այն անձը, որ պիտի փրկեր աշխարհը իր մեղքերեն, սակայն փոխանակ այդ բոլորին, այն ոչ հպարտացավ, այլ մեկ նախատասություն ասավ, որ իր կյանքին բնապանը դարձավ, ասավ, Աստուծո աղախինն եմ, Աստուծո ծարան եմ, դո ասածի պես լա։ Ուրիշ Արիտոմը և Սրբուհի Մարիամ Եղիսապետին Հովանես Մգրդիչի մոր գայցել է, Եղիսապետ գուզե մեծարել Մարիամ Աստվածինը և գսե, ինչ երջանկություն, որ դիրոջս մայրը ինձի գայցել է։ Աստվածին գնար այդտեղ հպարտանալ, գնար ինձինք դեսնել, սակայն հակառակ այդ օր գսե, դերը պիտի քովապանեմ, որովհետև ան տեսավ իր աղախինին հեզությունը, և չսեր դիրոջ մոր կամ ուրիշ բարեր գործածելով։ Առավել Մարիամ Աստվածին երեք ամիս հակառակ ինք հղի էլ լալուն, գերտա Եղիսապետի մոտ, որ հղի էր և անոր գոգնե, և ապա է, որ դուն կվերադառնա։ Երևակայեցեք, թե որքան խոնար սրդի դեր անց մներ Աստված։ Այլ Արիտոմը սրբույ գույսը, ինչպես ասինք, ժողովարան գերտա, և Քրիստոս, երբ կմերժե զինք տեսնել, անհակարակ հպարտանալու, հակարակ ինք զինք տեսնելու, ամենայն խոնարությամբ և հեզությամբ Քրիստոսի որոշումը կհարկե և կվերադառնա իր դունը։
Ասպարջանաչ մարդ ըլլալու գորիզը գգացմե խոնարությունը։ Ան որ խոնար չէ, չի գնար աղոթել։ Եվ նույնիսկ եթե աղոթե, Աստուծմի ավելի ինքսին կկովե, ինչպես կատարեց Փարիսեցին։ Հբարտ մարդը չի գնար Աստուծո կամքին հնազանդիլ, որովհետև Աստուծո կամքը շատ անգամ մեզ մեջ խոնարհություն կպահանջի։ Հբարտ մարդը չի գնար համբերադար ըլլալ, որովհետև գուզե միշտ ինքը երևիլ ամենտեղ։ Եվ վերջապես ու ամենեն կարևորը, հբարտ մարդը չի գնար խոնար ըլլալ։ Ուստի սորվինք խոնարհությունը մեր բոլորի մորմեն Աստվածամայրեն։ Այս բոլորը գիտնալի է սիրելի ագնդիրներ և ունգնդիրներ։ Մի ազնի դիբարը մեր աչկերուն առաջ ունենալով աշխատինք նմանիլ անոր, որպեսի կայլ առ կայլ մակրծինք Աստվածաճանաչողության լերը, ուր Աստված մեզ վե յուրաքանչյուրին կրգապած և սրդապած գսպասե։ Այս ժամանակավոր աշխարհի մեջ փորձենք մեր գարելության սահմաններում մեջ անժամանակն Աստված ճանչնալ, որպես երբ հավիտենականության մեջ երտանք, այնտեղ ճանչնանք Աստված ամբողջությամբ։ Շնորհակալություն այս շուրբ ծերված կգադար։ Գպագենք մեր նարեգի աղոտքով, հասած ենք արդեն 14-րդ աղոտքը, կգարտամ վերջին երկու բաժինները։ Ի խորոց սրդի խոսքընդ Աստուծո, թուն, ով բազմաբարքև բարերար անուխագալ ամենագեցույց դեր, ոչ միայն միտքը չբահեցիր չարակորձին մեղքերը, այլ խոսքով, այլ չանդիմանեցիր զանիկը, ինգածը չոտնահարեցիր, այլ գարեկցապար մոդենալով վերջին ձայր խնանք ցույցը վիրանում, բրգելու համար դգար և մերցնելու համար զորավոր հին օրենքին ահարոնյան քահանաներուն պես, վիրավորը չախչախելու համար նզովքներով և ցերկդ քարերով լեցուն վրան չվազեցիր, ոչալ ղևդագան գարաբեդին պես, որ իբրև հինին լրումը և նորինը սկիզբը, երկու օրենքներու մեջտեղը գեցած լոգ, ավաշխարության անգադար, այսինքն հոգիի շնորհքեն զուրկ մգրդությունը միայն գուդար, նայեցար վիրավորվածին վրա, որպեսի արմատրվող դաբարին պատկերի մեջ, քուվրատ հին օրենքին մահարիտ խստությունը դեսնելով, վերահաս վադիժը գրել է առաջ չմերներ, այլ օդարներուն քուպրգությանդ ավետիսը կարոզելու համար, մեր փնությունը հակնելով, այսինքն մարմնովդ հաղորդվեցար բահաբան գոչված հեթանոս ասուրեստանցիներուն, որոնք հրյաներեն ընդունած էին, բայց ամբողջովին բահեցին այն օրենքը, որ անոնց մեր, և զորսակայն այնոնք մորցած էին, ու քո աստվածախարն ներքորձությամբդ ցերկ գարգարելով վերագենթանացուցիր իր բոլոր սերունդներովը մահվան տադաբարդված նախամարդը, դրտմածին սիրդը բերգրեցուցիր, վհադածը կաչալերեցիր, անգամը թշվարացածը գրգին ուրախացուցիր, ավազանին գենարար օձումովը և լույսին բաժակովը լեցուցիր, առարչական մարմինը երկնային հացով նորեն ստեղծեցիր, երջանի գևնդրյալ մարդոց վերագացությամբ հանցնեցիր, ըսկեցիր և բահբանեցիր, հանդարդակնած քրաստին հանցնելով անաչար բահեցիր, մինչև որ լույսով հարգը դարիր զինք, երկու գենարար գդագարաններուն, հինին և նորին միջոցավ մարդասիրապես խնամարգեցիր։ Եվ ինչպես ադենոք Մովսեսի ռիր, թևադարած արձիվի պես պաշտպանեցիր անիգա, փարության երկրին հանքիս առաջնորդեցիր և գրոնավորներուն հրամայեցիր, որ Աստուծո խոսքին գերագուրը չամփեն անոր, թուն, որ ձարակում փարության բոլոր քործերը հրաշալի գերբով կատարեցիր, քեզի սեպական բայց կողցված քանցը, իբրև քու ստացվածքը քեզի դարձուցիր, մեղքի բադրանքեն մաքրելով ապրեցուր ձիս, թուն, որ ամբադրածներուն ալ ցրի կբարգևես, անոնց հետ ինձի ալ դուր քավություն և բժշկություն, ով բարեկութ, զորեղ, անկննին, անմահ ահավոր դեր, որորդնյալ ես Հավիտյանս, ամեն։
Այսօրվան հայդակիրը սիրելիներ մեր վերջին հայդակիրն է Աստուծո հոկտեմբեր 6-7 2022 թվականին եւ պիտի սկսենք դարձյալ նոր հայդակիրներով եւ մեր ժողովրդին փորձենք պետք եղածին չափ եկեղեցին անոնցանալ բարի գիշեր բոլորիդ հաղորդյան պահ